Գրվաճան, Ակոբյան, եկավ, եկավ սպասված պահը, եկավ սպասված համարը, պատկերացեք, Սիլվաճան, դու հայրիկի թետ հարցազրույցի, հետևում ենք. Բարև ձեզ, այսօր VTV-ի եթերում մեզ մոտ հյուրը երգչուհի Սիլվա Հակոբյանը և նրա հայրը, որը միաժամանակ հանդիսանում է նրա պրոդյուսերը, Հակոբ Հակոբյանը, բարև ձեզ. Բարև ձեզ. Եվ առաջին հարցը, որ ուզում եմ տամ Սիլվային, Սիլվա ջան, ինչպես ստացվեց, որ որոշեցիք դառնալ երգչուհի? Դեռ փոքր տարիքից արդեն Սիլվիկը լավ երգում էր, երբ որ դեռ 3 տարեկան էր, արդեն 4 տարեկանի նման երգում էր Սիլվիկը. Շնորհակալություն, Սիլվա ջան, իսկ այսպիսի մի հարց, ով ա գրում քո երգերը? Գրում եմ մյուս աղջիկս, Մանեն. Իմիջը հետ շնորհավորում եմ, որովհետև իմացել ենք, որ Մանեն վերջերս ամուսնացել է, շնորհավոր. Այո, ամուսնացել է, շնորհակալություն. Բայց ինչ տենց տխուր? Դե պետք է ստիպած առնենք այդ երգերը հիմա. Այն ժամանակ ձեր եւ հիմա, չնայած հեսա որ դարձ գա, ուզում ենք արագի մեջ մի երկու հատ ալբոմ չպսնենք այդ ընթացքում. Մտածում ենք, էլի աշխատում ենք. Հակոբ, բայց իսկ եթե մի օր Սիլվան էլ ամուսնանա? Բերանաց խերով բաստաղա ջան, ոնց, Սիլվիկ էլ երեխայա, ոնց ամուսնանա, սիրցես կայնա. Լավ, պարզ է, հաջորդ հարցը Սիլվա Հակոբյանին. Սիլվա ջան, ամեն անգամ բեմ դուրս գալուց ինչ ես զգում? Գիտես ինչ, ես կարծում եմ, որ ավելի լավ այս հարցին պատասխանի Սիլվիկը. Շնորհակալություն. Երբ որ ես բարձրանում եմ բեմ, այնքան լավ եմ ինձ զգում, որ ասենք մարդիկ գրկել են իմ համար, ծափարում են ինձ. Այո, այսօր կարելի ասել, որ սիրում են ձեզ, Սիլվա, և կարելի ասել բոլորն են սիրում ու չկա մեկը, որ ձեզ չսիրի։ Ճիշտ ասած, այդքան էլ դեն չի, որովհետև կան մարդիկ, նույն հենց շոու բիզնեսից, որ ոչ միայն չեն սիրում, այլ նաև նախանձում են։ Չեմ ուզում անունները տամ, բայց կտամ ազգանունները։ Նույն Սաֆարյանը, Ամյանը, Տարունցը, Արամեի ազգանունը չգիտեմ, դրա համար իրան չեմ ասում, բայց լիքը կան, նախանձողներ լիքն են։ Ինձ թվում է, որ Սիլվայի նման ձայնային փափուկ տեմբր ունեցող երգչու համար ավելի կսազի ստեղծագործել post-grunge կամ ասենք trash, industrial rock, ինչու՞ չէ նաև post-punk ոճերի մեջ։ Սիլվա ջան, մի հատ հարցի է դու պատասխանի, ինչ եկել ինձ ես եմ խոսում, տենց ոչ չի լինի, աղջիկ ջան։ Գիտեք, մյուս հարցը իրոք ուզում եմ տամ Սիլվային, խնդրում եմ, որ ինքը պատասխան, ձեր կողմ անգամ չեմ էլ թեքվում, մի րոպե հարցը գտնում, մի որքան։ Սիլվիկ ջան, կա այսպիսի մի տարածված կարծիք, որ դուք միայնակ ոչինչ չեք անում և ոչ միտեղ չեք գնում, ամեն ինչ ձեր փոխարեն անում է ձեր հայրը։ Սուտա, սուտա, տենց բան չկա, օրինակ հենա, երեխեն եկել էր մի քանի օր առաջ, ասեց ընկերուիներով ուզում են գնանք Սեբան, ասեցի իհարկե գնացեք, ես մեծ մարդ, ինչ գործ ունեմ ձեր հետ գամ Սեվան, գնացեք դուք ջայլներով ձեր համար գնացին երեխեքը իրանց գլխու, ամեն ինչ էլ արին, ինքնուրույն, ամեն ինչ էլ կարացան անեն, մենակ խորովածը դժվարացան, լավա ես հետներն էի, վեկալա ես արի։ Գիտեք, մեր հաղորդման ֆորմատը այնպես է, որ պետք է ցույց տաք անպայման մեզ ձեր տեսահոլովակներից մեկը։ Այո, բերել ենք տեսահոլովակ, ուրեմն Սիլոյի պարը տեսել եք բոլորդ, այո, Սիլոյի պարի սկզբնական տարբերակն ենք բերել, որը նկարել էինք դեռ 3 տարի առաջ։ Այո, դրա հիման վրա նոր եղել է Սիլոյի պարը։ Եվ այսպես նոր տեսահոլովակ VTV-ի եթերում, դիտենք։